Նոր Մարությանը Լուսավորհայաստանի ղեկավար ասում էր կոչ եմ անում ուժերը մի կողմ քաշվեն, մենք այս իշխանությանը քիփրի կնդիմություն կսարքենք Փաշինյանի գլխավորությամբ։ Պատրաստ եք կնդիմություն լինելու եւ ինչ ունեք պատասխանելու այդ Նոր Մարությանին։ Ճիշտն ասած Հայաստանի Հանրապետության քաղաքացին կորոշի, թե մենք կլինենք իշխանություն թե ընդդիմություն, իսկ ինչ վերաբերում է Էդմոն Մարուկյանին, Էդմոն Մարուկյանը բոլոր ընտրություններին ասում է, որ գալիս ենք, որ գանք իշխանության, բայց գալիս են ու դառնում են փոքրիկ քիփլիկ ընդդիմություն։ Եվ այս իրավիճակում էլ այնպես չի, որ իրենք թեկուզ մի վարկյան կարող են մտածել, որ կարող են դառնալ իշխանություն, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որտեղ հանրության մեջ, հանրության հետ շփվելով ամենայն դեպս նման արձագանք ես չեմ տեսել։ Պարոն Գրիգորյան, այսօր գլխավոր շտաբի նախկին պետ Օնի Գրիգորյանը Օնի Գասպարյանը հայտարարություն էր տարածել կոչ անելով արժեխմբակցության ղեկավարներին եւ արժանախագահին ստեղծել քննիչ հանձնաժողով պատերազմի հանգամանքները քննելու վերաբերյալ։ Իշխանությունը պատրաստ է ստեղծել այդ հանձնաժողովը եւ քննել պատերազմի հանգամանքները Տեսեք, Օնիկ Գասպարյանը իր ուղերձը ղել է խմբակցության ղեկավարությանը, ազգային ժողովի ղեկավարությանը եւ միգուցե նրանք այդ հարցին պատասխանան իշխանության մաս կազմող իշխանական թիմին։ Ամենայն դեպս այդ թեման, որպես այդպեսին մենք դեռ չենք քննարկել, քննարկելուց հետո խնդիր չկա հարցը հաստատ պատասխան։ Պարոն Գրիգորյան, պատերազմից հետո հարցի պատասխանը հանրությունը, այսպես ասած, դեռ չի ստացել, թե դուք նշում եք, որ կան պատերազմ պահպանության համար կան մեղավորներ։ Այդ մեղավորները միջև այսօր հայտնաբերված են, դատապարտված են, թե ոչ։ Ուրեմն տեսեք, կան բազմաթիվ արուցված քրեական գործեր, որոնք այս պահին ընթացքի մեջ են եւ հենց քրեական գործերի ավարտից հետո կպարզվի մեղավորները եւ երեք վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ բազմաթիվ հայտարարություններով եւ երբ ընդդիմադիր խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը հետաքրքրվեց, կան արդյոք փաստեր թե ոչ, քանի որ падգամոր ունի գաղտնիության դոպուսկ, ըստ այդմ վարչապետ առաջարկեց, եկեք ես դա ձեզ կտրամադրեն, այսինքն ասած սենա, որ կան բազմաթիվ քրեական գործեր ու դա իրավապահ մարմինների արդեն իսկ խնդիրն է։ Պարոն Գրիգորյան, ժամանակին որևէ մեկը քննադատություն չի հիշեցնում Գասպարյանի հասցեին, ավելին նրան անվանում էին շատ լավ գեներալ, կոչում շնորհվեց նրան հենց Փաշինյանի կողմից, հետո հենց նա պահանջեց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, հանկարծ բոլորը իշխանությունից սկսեցին քննադատել նրան, այսինքն այդ դեպքում արդեն երկրորդական պլան մղվեց նրա անցած ճանապարհը որպես ռազմական գործիչ։ Ուրեմն որպես գեներալ եւ որպես ռազմական գործիչ ես որակավորում չեմ տա Օնիկ Գասպարյանին, բայց որ իր հայտարարությունը ենթադրում էր զինված եղաշրջում, այսինքն գլխավոր շտաբի պետը հայտարարում է, որ մի խոսքով եւ Վազգեն Մանուկյանը, որ կամ Վազգեն Մանուկյանի նմանները, որ հրապարակից կանչում էին զինվորականներին խառնելու քաղաքացիական գործին, այդ ժամանակ այո, երբ որ զինվորականությունը կխառնվի քաղաքական ու քաղաքացիական գործերին, այո, քննադատենք եւ կլինի գեներալ թե գնդապետ, կլինի մեր քաղաքական թիմի կամ իմ սիրելի անձը կամ թե ոչ, մենք եթե խառնվի զինվորականները, մենք միանշանակ կնավատենք։ Հնարավոր է նույնիսկ հայտարարության ռազմական հեղաշրջում անել, այդ որ երկրում են հայտարարության հեղաշրջում անում ռազմական։ Ամենայն միգուցե կանխվելը, միգուցե չկանխվելու դեպքում իջներ, ամենայն դեպս հայտարարությունը գլխավոր շտաբի դա ենթադրում է իմ կարծիքով, ամենայն դեպս հեղաշրջման փորձ։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը պատերազմի օրերին որպես գերագույն գլխավոր հրամանատար, նրա հրամանատարությամբ է պատերազմը տեղի ունեցել, որի արդյունքում մենք կորցրել ենք Արցախի 75%-ը, ադրբեջանական զորքը հայտնվել է Սյունիքի մարզում։ Այս ամենից հետո արդյոք գլխավոր շտաբի այդ հայտարարությունը տեղին եւ դրամաբանական չէր, որ իսկապես պարտված ղեկավարությունը պետք է հրաժարական ներկայացնի։ Ուրեմն տեսեք, Նիկոլ Փաշինյանը չի կարա լավ բժիշկ լինի, լավ ռազմագետ լինի, լավ տնտեսագետ լինի, լավ գյուղատնտես լինի, այսինքն ինքը կարա ղեկավարի այդ կառույցները։ Եվ որ գլխավոր շտաբը հայտարարում է, որ պարտված ղեկավարը պետք է գնա, նախ սկսենք նրանից, որ
մենակ ղեկավարը չի որ պարտվելը եւ զինվորական գլխավոր շտաբը պաշտպանության նախարարությունը բոլորս միասին են կրում այդ պատասխանատվությունը եւ երբ ես ասում եմ երբ ասեմ պետք է այս պաշտոնյան գնա նախարարչինը ես ես պետք է գնամ, հետո պահանջեմ, ասեմ, գիտեք, ես գնացել եմ, որովհետև մենք սխալ ենք եղել, որովհետև ինձ սխալ հրաման են տվել, որովհետև սենց, ինքը ասում է, ոչ, պետք է ինքը գնա, մենք մնանք, չգիտեմ, ինչ մարդիկ կան, միգուցե դա պայմանավորվածություն է, ես չգիտեմ, որովհետև երեք վարչապետ ազգային ժողովից հայտարարեց, թե գլխավոր շտաբի պետը ում հետ է հանդիպել, առանց իր հրամանի։ Տեսեք, փաստը, երբ նույն Էդմոն Մարուկյանը արձրեց, ինքը ասեց, ով ունի գաղտնիության թույլատվություն, գա եւ այդ ապացույցները նրան կներկայացվի։ Այսինքն ապացույցները հրապարակման ենթակա չեն, ամեն մի ապացույց չէ, որ կարելի է հրապարակել։ Պարոն Գրիգորյան, տեսեք, դուք անընդհատ նշում եք, որ մեղավոր ենք բոլորս։ Օրինակ հեռու գյուղում ապրող 60 ամյա մի տատիկ, մեղավորությունը նրա ո՞ն է, որ մենք պարտվել ենք։ Եթե ասում եք բոլորս, ինչու անուն անուն չեք նշում, որ հանրությունը իմանա, ովքեր են մեղավոր, մեր կրած պարտության համար բոլորս ենք մեղավոր, ու նկատի ունեք։ Տեսեք, ես ինքս ինձ նկատի ունեմ առաջին հերթին, որտեղ պատերազմի դաշտում եմ եղել, եւ ի վիճակի չեմ եղել իմ ճակատով, չգիտեմ, մինչեւ վերջ գնալու, որտեղ արդեն շատերը սպառվել էին, զինվորները, զոհերը շատ էին, եւ մեղավոր եմ ես, մեղավոր եք կներեք դուք, մեղավոր եմ բոլորս, որովհետեւ եւ հրապարակից հայտարարում եմ, որ գիտեք, ի՞նչ կա, հողերը անձնեցին, ոչ, հողերը մենք չենք անձնել, ուղիղ եմ ասում, մենք գնացել էինք պահելու, հողերը չեք ազնել են անձնել, այսինքն մի գուցե նրանք գային չանձնեինք, բա գային, բա ասում են, ամսի 9-ին դեռ ստորագրել են, դեռ մենք պոստերում չգիտենք ինչ է կատարվում, դեռ զորքը հլը մարտական վիճակում է, ինչ որ մարդիկ մտնում են ազգային ժողով ու հայտարում են, որ մենք հերոս տղերք ենք, մենք չգիտեմ, ես ինչ ենք, իրանց ղեկավարությունը, հետո Արցախյան 3 պատերազմի մասնակից վիրավորում ստացած Հակոբ Ասլանյանին Վահրամյան փողոցայում արձակվում են վրան, չգիտեմ, ես մեկը, ով պաշտպանում է ենթադրյալ կամ ասում է իրականությունը իշխանության վերաբերյալ, ասում է, որ իշխանությունը այս դեպքում սենց են, այդ մարդուն անվանում են դավաճան, կներեք էլի, 30 տարի դղյակներ են կառուցել, Սևանի ափերին հույրանոցներ են կառուցել, չգիտեմ, պետության այս իշխանությունը միայն խոսում է այդ մասին, ուրեմն տեսեք, դա մեր գործառույթը չէ, դա այո ապօրինի գույքի մասին բռնագանցման օրենքից հետո սկսվեց այս աժոտաժը, եթե չլիներ նույնիսկ պատերազմը, էլ այդ նույն մարդիկ դուրս էին գալու փողոց, որտեղ իրենք վստահ են, որ ունեն տարբեր ապօրինի գույքեր, եւ այդ հարցը իմ կարծիքով այս մոտակա ժամանակներում կլուծվի, դա իրապա մարմիններին ես նախորդ հաշվարկությունս էլ ասեցի, վստահում եմ, որ կաշխատեն ու կվերադարձվի, դրանցից ամեն մեկը մի պանցիրն է, դրանցից ամեն մեկը մի իրանոթ է, դրանից ամեն մեկը մի տանկ է եւ այլն, այ մարդիկ մի տարի, երկու տարի, չգիտեմ, 3 տարի ինչ որ պաշտոնի են եղել, գնացեք տեսեք ինչեր ունեն, 3 տարի պաշտոնի են, ոչ մի բան չունեն, գլուխներս բարձր, դուք իսկ թիմակիցներից հետաքրքրվել եք, ինչ են, ամենայն դեպս ես իմ մասով կարամ ասեմ, ունեմ մի հատ փոքրիկ տուն, որը իմ տատուս, պապուս, եւ մի մեքենա, որը մինչ այդ ունեցել եմ ուրիշը, վաճառել եմ, մի խոսքով, այսինքն ոչ նույնիսկ բան չունենք կորցնելու, բանել չունենք տանելու ու իշխանության աթոռներին էլ կարճած չենք, ցանկացած պայի Հայաստանի Հանրապետության քաղաքացին կորոշի, մենք գնալու ենք, մենք խնդիր չունենք, այսինքն ես կարամ գնամ հանգիստ, նորատուսում հանգիստ ապրեմ, գլուխս բարձր, ոչ մեկ ինձանից ոչինչ չի պահանջելու, իսկ Էդուարդ Շարմազանովը չի կարա գնա, որովհետև մի մարդ մենակ քայլի, իսկ Վազգեն Մանուկյանին հստակ տանստեղ նա պատգամավորների ենք բերելու, ստիպելու ենք, տանստեղն ասացի, բացատրեցի, մենակ ապրում եմ, մենակ գնում գալիս եմ, եկեք տարեք, բա մենակ այս ժողովրդին էլ ցույց են տալիս, թե գիտեք, իշխանությունը մեզնից վախենում, իշխանությունը ուղղակի ձերմակարդակին չի իշխանում։